Սինոպտիկոսի պես ինպորմացիտ չուտմետ թրամետ ապրիս կախեջի սետկո ամուսալով նելի գարեմուսերունուլիս ագենտոս ինպորմացիտ առամդգրադի ամինդեպի 24 մայիս ամդեշ են արջունդեպա, հայրիս մակսիմալուրի տեմպերատուրակի պլիուս թրամետի 28 գրադոսի իկնեպա. Ախետիս գիյունչի դա մատչորիս գուրջանչի մոսավոտնելի աղունալեք ուամինդի, հայրիս տեմպերատուրը մոյի մատև զոզդավորի դան ոզդավոտ գրատուս ամդեր։ Եկսույչի տխիս մեորի նախևրի դան կավիրիս չատվլիտ, ախետիս գիյունչի դա մատչորիս գուրջանչի մոսավոտնելի դրոգա մոշվեպիտ խանմոգ լեծույի մայ էլջեքիտ, դա չվիտ մետ թվրամեջի շեսադլելիա սուստի սետխած աղի նիշնոս։ Հայրիս մակսիմալուրի տեմպերատուրը շենար չունդեպա 22-24 գրադուսի։